Եվ տիրոջ բազուկում հայտնվեցավ, որովհետև նա մատաղատուկի պես դուրս եկավ նրա առաջին, եւ արմատի պես սարավոտ երկրից, ոչ քեր պարանք ուներ, ոչ էլ պայծառություն, եւ մենք տեսանք նրան, եւ մի տես չկար, որ նրան ախորժեին, նա անարգված եւ մարդկանց երեսից ընկած, հարվածների տեր եւ ցավի տեղյակ եղավ, եւ մի այնպիսի, որից պետք է երես ածկել, անարգված էր, եւ մենք նրան ոչինչ չենք համարում, հիրավին նա մեր ցավերը վեր առավ, եւ մեր վիշտերը բեռնեց իր վրա, բայց մենք նրան պատոհարված էինք համարում, աստվածանից զարգված եւ նկուն եղած, բայց նա մեր մեղքերի համար վիրավորվեցավ, եւ մեր անօրինությունների համար հարվածվեցավ, մեր խաղության պատիժը նրա վրա եղավ, եւ նրա վերքերով մենք բժշկվեցանք։ Միայն Գողգոթա, որտեղ ճշմարիտ